ասեցի, որ սպառել է իրեն Նիկոլը եւ պիտի հեռանա, ինչու։ Ես կասեմ, ամեն քաղաքական գո։ Ես ասեցի, քանի որ տարբեր իշխանապետություններ են տեսել, հեղափոխություններ են տեսել, այս շարժումը հաջողելու է, ինչու։ Ես կասեմ, ամեն քաղաքական գործիչ հիմնականում ունի 3 բան. փողոցը, ընտրողները եւ այն ժողովրդի ասած Քենիայում, Աֆրիկայում որտեղ ուզում է, որտեղ ուզում է լինի։ Ու այն ժողովրդի լեզվով ասած դրսի դաբրոն, որը որ շատ հարաբերական բան է, դուրսը ասում են գնա ժողովուրդ հավաքի, էլի ոչ ոք էլ այդ դաբրոն չի տալիս։ Երկար տարիներ եղել է Մեծ Բրիտանիա գաղութական երկիրը, բայց ընտրություններում 3 անգամ պարտվեցին, այո, ու այս բոլոր նրանց համար, ովքեր ասում են պիտի գերտերություններից չէ, ուրեմն ուժը ժողովրդինն է։ Այդ 3 բաները չխանգարեմ ձեզ ասել։ Ուժը ժողովրդինն է, նրանց ուժը մեր հանդուրժողականությունն է։ Ամեն անգամ մենք հանդուրժելուց նրանց ուժ ենք տալիս, ու մեր հանդուրժողականությունը ախր ստորագրություններով էլ է։ Գալիս են, ասում են ստորագրեք, ես կլնի, ես կլնի, ու բոլորը ստորագրում են, էլի ասենք, էլի եմ ասում, ուժը ժողովրդինն է, այդ ամեն դրսի ուժը, որ ասում են, եթե նույնիսկ նրանք հիմիկվա ներկայիս վարչապետի վրա ինչ-որ հույսեր են կապել, չէ, բայց այդ դրսի ուժերը իրանք շատ հեշտ համակեցվելու են նոր եկող իշխանության հետ, ու նրանք ոչ մի դեպքում արճակատում ուղիղ չեն ցույց տալու ինչ-որ չի լինելու այդպես ուղի, բացի ես վերջի անգամ զարմացա Թուրքիայի այդ որ ուղարկենք ինչ-որ հատուկ ջոկատայիններ, որ պաշտպանեն, պետք է մենք հատուկ ջոկատայիններով պաշտպանենք։ Հա, այդ առաջի անգամ ես այդպես բան տեսա, բոլոր դուրսի ուժերը, եթե նույնիսկ աջակցելու են ինչ-որ մի բանի, դա չի լինելու ուղիղ, ու նրանք բոլորի հետ էլ համագործակցելու են, բոլորի հետ էլ համակեցվելու են, քանի որ աշխարհը շատ կապված է։ Հիմա էլ եմ ասում, ամեն քաղաքական գործիչ ունի 3 բան։ Առաջինը փողոցն է։ Երկրորդը ընտրողներն է, այդ փողոցը բերում է ընտրողներին, երրորդը այդ սուտի դրսի դաբրոն, էլի, կամ այն կարդ բլանշ ասեք, կամ մի բան ասեք։ Հիմա ներկայիս վարչապետը փողոցը կորցրել է, դա բազմաթիվ փաստեր ցույց տվեցին, թե քաղաքապետանի ընտրությունները, թե տարբեր բաներով, թե իրանց վերջի երթը քաղաքապետարան դեպի քաղաքապետարան, եթե հիշում եք, թե շփվելը, հիմա կասեմ վարչապետին խորհուրդներ է տալիս, չէ, արդեն կորած է, այդ օղակը էլ հետ չի գա, էլի կլնի դա հեծանիվ քշելով, թե ինչով միևնույնն է, այդ սխալ, հա, այդ սխալ պիարները, անիվը պատտվելա, գնալու է, բոլորն են գնում, ամեն վարչապետ, ամեն պրեզիդենտ, մանավանդ եթե խաղի կանոնները փոխում է, գնում է երկիրը դեպի բռնապետության, ի վերջո ունենում են 2 հարց. իրենց սատարողները, որը որ մեծ հարց է դառնում իրենց համար, ընդգնում են, շատ բռնապետներ եմ տեսել, որ գնացել են, բոլորը գնացել են, ոչ ոք չի մնացել, լավով են գնացել, փախնելով են գնացել, բայց գնացել են խելոք։ Որոշ դրել իրենց մահով են մահացել։ Հա, իդիոմինին կարանք ասենք, բայց փախել են իրանք երկրից, անեն չի, որ չեն գնացել երկիրը թողել։ Հիմա որ ունենը բան արդեն բռնապետի պահվածքեր։ Դե գիտեք, հիբրիդային բռնապետությունը, ասենք, եթե մենք նայենք, պարզա Բանգլադեշը չի, որ Շեյքա Հասինան կամ Իրաքը չի, որ փագեն երկիրը, կամ Սիրիան չի, որ երկիրը փագեն, ժորնալիստներին վռնդեն ու ժողովրդին հազարներով կոտորեն, սա հիբրիդային բռնապետության է գնում, որ ջոկած մարդկանց վրա ազդեցություն ունենան, որ վաղը ժողովուրդը փողոց դուրս գալուց ասի, գիտես, ինձ սրտով քո հետ եմ, բայց որ այս գործ կա, էլի հարուցած, այսի հիբրիդային բռնապետություն է, որը որ իրանց թվում է, թե էֆեկտիվ աշխատում է, բայց չի աշխատում իրական։ Բայց ինքը ռեսուրս ունի, դեմս ոստիկանության։ Չէ, այդ ռեսուրսը, առաջինն է փլվում, հա, բոլոր բռնապետների, ես ասացի, առաջին հարցը իրեն սատարողներն են, որ ամեն բռնապետության մեջ այդ ռեսուրսը, փողի ռեսուրսը, դա շատ շուտ փլվում է։ Հիմա իրանց հնարանը մնացել է այսպես կոչված ոստիկանական ուժերը, որը որ ամեն րոպե կարող է, մի օր տեսնեք, ֆորման շպրտեցին եւ միացան ժողովրդին, էլի, ու դա հերու չի, այդ ճեղքը լինելու է։
ես չեմ կարա կանխատեսել երբ կլինի այդ ճեղքը, ես մասնակցել եմ 90-ականների թվականի շարժման, երբ որ սովետական ոստիկանություններ առաջի շարքերում վազողներից եմ եղել, երբ որ սովետական միլիցիան էր փորձում պահել, ու մենք վազելով եկել Մատենադարան, ասենց դիմադրություն էլ չենք տեսել, էլի, չգիտեմ, կհիշեք այդ դեպքերը, թե չէ, այդ Ղարաբաղ շարժման ժամանակ, փակել էին օպերան, փակել էին Լևոն Տեր-Պետրոսյանը, ենք ասացին, գնում ենք Մատենադարան մեր ցույցանելու, քայլելով գնացինք, հասնելուց մի քանի քայլ վազեցինք ու ոստիկանությունը բացեց ու մենք իշխանությունը փլուզման երկրին է, հիմա մնում է որ արդեն փլուզված է, ոչ թե եզրին է, փլուզված է, ես հաստատ տեսնում որ այդտեղ իշխանություն չկա, նույնիսկ ոստիկանական համակարգը չի գործում, ես շատ զարմանում եմ որ ասենք գեներալի կոչումով փող ոստիկանապետը իրեն թույլ է տալիս ասենք արտահայտություններ, ես որպես գեներալ, մյուս գեներալի, կասեմ գեներալը էտի ամեն մարդու չեն տալիս, էլի, ես կոչ կանեմ ոստիկանությանը լինեն քաղաքականորեն զսպած, չխառնվեն քաղաքականության մեջ, դա նրանց, նրանք մանավանդ գեներալը դա ազգի սամուրայ է, էլի, այսինքն գեներալը էտի անգլերեն ասում են lifestyle, դա ոչ թե մենակ ուսադիրները, դա նույնպես օրինակի կամ ինչ-որ բանի ու ամեն մարդու չեն տալիս այդ կոչումը, կարող է մարդ սախկյանքը գնդապետ լինի, բայց գեներալի չհասնի, դա ես հաստատ գիտեմ մեր փողոստիկանապետին տրվել է ինչ-որ լուրջ ծառայությունների համար ու հորդորում եմ ու կոչ եմ անում ոստիկաններին, պաշտոնյա ոստիկաններին լինեն քաղաքականորեն զսպած, բոլոր, ով որ գրում է, դրանք ու ժողովրդին էլ կոչ եմ անում, չհայհոյ են, ոստիկը, դա մեր տղաներն են, Կենիայի երկրորդ ընտրություններից հետո, որ շատ զոհեր եղել, եկել էին միջազգային դատախազները, ու օպոզիցիան հենց բրդում էր մեր անունը, որ պետք է Արտուր եղբայրները գնան այդ Հագայի դատարան, ընդեղ երկու տեսանյութ կար, մի տեսանյութը, որ եկեղեցում մի քրիստոնյան ազգը վարում է, փորձում է վարել մի քրիստոնյա ազգի, ու մենք հասնում ենք տեղ, զինաթափում ենք, մարդկանց փրկում ենք, ու մի տեղ էլ կա, որ ժողովուրդը հավաքված, երկու խումբ գնալու է իրար սպանի, մենք գալիս ենք, ասում ենք, այն կողմը մեր եղբայրներն են, մոլորված են, խաղությունը հաստատվում է, ու այդ դատախազը այդ երկու մատերիալները նայելով ասել էր, ես եղբայրների արածի մեջ ես հանցավոր ոչ մի արակ չեմ տեսնում, ունեցել ենք շատ ծանր օրեր, ես Վագրատ Սրբազանին հանդիպելուց առաջին նախադասությունը իմ եղել է, որ Սրբազան ջան, ձեզնից խելոք չենք, մեր ձեզնից շատ սխալ ենք արել, որ ծանր հետևանքներ ատարե, չենք, այդ հետևանքները պետք է Հայաստանում չլինի, եթե դուք մեր հետ համամիտեք, որ հայի արյուն պետք է չթափվի, իշխանազավթություն պետք է չլինի, բոլորը պետք է հնարավորություն ունենան մասնակցեն գործընթացից, մի գուցե շարժումից հետո ես դառնամ Սրբազանին դեմ, դա ասենք մենք, ես ունեմ իմ քաղաքական գծերը, որ Հայաստանը պետք է գնա ուղիղ դեմոկրատիայի, ոնց որ Շվեյցարիան է, որ ամեն օրենքի փոփոխություն պետք լինի ռեֆերենդումով, Շվեյցարիայում ժողովուրդը նույնիսկ Ավար պետք է ժողովրդին հասցնել այդ մակարդակի, չէ, հասցնել այդ, դե նույն բանը Իսպանիայի արջեր դրեցին, ասեցին, երբ որ իմ կրթական ցեզը կհաստի սրան, երբ որ միջին մակարդակի մարդկանց տոկոսը կլինի սա, երբ որ իմ հնանքը դառնա այսինչին, ընկերներ ջան, նոր կխոսենք այդ ժամանակ, ես Շվեյցարիայի մարդ գիտեմ, որ չգիտեն իրանց պրեզիդենտը ով է, քանի որ պրեզիդենտի ընտրությունը տարեկան է, ամեն տարի է, չէ, Ֆրանսիայում ուղիղ դեմոկրատիա չի, մեր պարտիան, ասենք ես լիբերալ կոնսերվատիվ ուղղության կողմ եմ, մի քանի բան կա, որ պնդելու ենք, որ լինի, եթե չլինի, դառնալու ենք օպոզիցիա, բայց հիմա մեր օրակարգը դա չի, դա հետո կձևավորվի, կտենանք օպոզիցիայ ենք, թե կմասնակցենք, մեր հիմա, տեսեք ինչ որ արդեն նկարտումների մասին են խոսում, կամ լավ, սխալ ասեցի, ինչ որ հրամայականներ ունեն,
հիմա ձեր մասնակցությունը ինչով է պայմանավորված, որ այսպես կոչ եք անում, գնում եք մասնակցում եք ակցիաներին, թե շատ ավելի լուրջ մասնակցություն կա։ Մեծ մասամբ խորհրդով խոսքով, Անժելա ջան, մի բան պատմեմ, մի փոքր դրվակ, էլի չգիտեմ, ժամանակ ունենք, թե չունենք։ Պատմեք ու արդեն։ Երկու դրվակ ասենք ու վերջացնենք։ Ուրեմն Կենիայում հռնգրեղչությունների փրկման ակցիա էր։ Այդ ամբողջ հատուկ ջոկատը հանել էինք, հռնգրեղչություններին քնացնում էինք, ուրեմն այդ քթի ոսկորը որ կտրում են, իրան էլ չեն սպանում, էլի հսկա կենթանը։ Ուրեմն մեդիան, օպոզիցիան թափել էր մեր վրա պետական ռեսուրս էք օգտագործում, որ sense բայց մյուս կողմից ռնգեղչությունների հետ կնչի իրաց պաշտպանիչ բանն է, իրեն դրանով է պաշտպանում։ Չէ, արդեն այդ բան իր հիմնական ճշտամին փիղն է ու փիղն էլ ասենք փղերին էլ էին սպանում այդ նույն իմիջալոց, ոչ բացի փղից ու ռնգեղչությունից ոչ ոք այդ ոսկորների բանը չպետքությունը չունի, էլի։ Մեր պատասխանը էլ էր, որ եթե իմ երեխաները այսօր դինոզավրերին գրքով են տենում, չեմ ուզում իմ աղջիկը վաղը գիրքը բացի ու կարդա, որ կար կենթանի, որ ապրում էր Աֆրիկայում, հա ու ինքն էլ ինձ ասի, պապ ջան, դու ի՞նչ էիր անում, որ այդ կենթանիները վերացան։ Ու հիմա նույնն էլ ստեղ էլի, որ մենք այս շարժմանը մասնակցում ենք, որ բաղը մեր երեխեքը մեզ չասեն, բա դուք ի՞նչ էիք անում, որ երկիր էինք կորցնում, էլի։ Այսինքն ինչ որ հնարավոր է պատկերացնել կամ չպատկերացնել, դուք անելու եք այս շարժման համար։ Այո, եթե հայի արյուն չթափվեր առաջի, մեր առաջի նախապայմաննա, որը որ նույն Բագրատ Սրբազանի։ Դրել է Բագրատ Սրբազանի արչե, բայց դու գիտե՞ք հակառակ իշխանության նստած մարդիկ ինչի են չի աշխատելու։ Ինչի աշխատելու, ջարդումը, ոստիկանությունը 40 հոգով տանում ջարդում են։ Այդտեղ դες բռնություն։ Անժելա ջան, հիմա դա ոստիկանություն, ես չեմ, ոստիկանությունն էլ մեջն էլ կան շատ գրագետ մարդիկ, դա արդեն մենք պետք է, ես մի անգամ էլ ուղեցեմ հղել մեր փաստաբանների պալատին, որ ինչու չեն ըմբոստանում, ինչու գործադուլ չեն անում, քանի որ քանի անգամ է մի փաստաբանը նստած։ Չէ, մի փաստաբանը չէ, նրանք երկու անգամ ակցիա արեցին, մեկը Երևանու ոստիկանության ծեծը, որ դատա պաշտպանին ծեծել էին, ու այդ ակցիան հասավ հաջողության, երկրորդ անգամ արեցին, երբ որ նախագիծն էր ընդունվում փաստաբանների, ու այդ նախագիծը էլի հետ կանչվեց։ Այսինքն, եթե ու կա քրեա այդ քրեա քրդատի օրենսգրքի մեջ կետ, որ եթե բացահա այդ զանգվածային կամ ոչ զանգվածային լրատվական միջոցներով ցույց է տրված հանցանք, քննիչը պարտավոր է սկսել վարույթ, ես հիմա կարող եմ 173 ասեմ, սխալվեմ, լսովորում եմ այդքան, նրանք կարող են ըմբոստանալ, նրանք կարող են գործադուլ անել ու հա, այսինքն այստեղ նա թերացում է տեսնում, թե փաստաբանները հետևողական լինեն։ Իհարկե, դա երկրի ուժ։ Հիմա բայց եթե բռնապետի անարխիայի հետ գործում ենք, հա գնասա, տանում են 40 հոգով բռնում են, բռնություն, ձերքերը օրորա տանում, ստորացնում, ջարդում են, հետո գործեն արցում, ասում են, ձերքերը բռնելու ժամանակ դու դիմադրել ես։ Չէ, ես դրա համար ասում, եթե համատարած գործադուլ լինի փաստաբանների, չի աշխատելու ոչ դատական համակարգը, ոչ քննչական համակարգը, չի աշխատելու ոչ մի բան։ Չի աշխատելու։ Իհարկե, դիներեղություն խնդրենք մեր քույրերին, եղբայրներին, որոնց խափանման միջոցը կալանք է ընտրված, հա կարող են մի քիչ երկար մնալ, բայց ազգի փրկության համար, երբ որ չաշխատի դատախազություն, դատարան, այսինքն ամեն մարդ, նորից գնանք նախորդ հարցին, որ ասում եք արյուն չէ, եթե այս կողմը գնա դրան, ի՞նչ պիտի անի։ Չի գնալու, այս կողմի մոտ ճեղքված կա լինելու։ Չի, ասենք կգնա ու կան կառնի, հա, թե փորձի է։ Չստահեն չի գնա։ Չեն, չեն, նրանք ասում են առանց արյան չի հեռանա Նիկոլան։ Դե հիմա այդ մարդիկ որ ասում են գալիս են, էլի եմ ասում, գալիս են ասում են պետք է քաղ տեխնոլոգիաներով 3 անգամ ընտրել ենք, ոչ մի քաղ տեխնոլոգիա էլ չի աշխատում, այդ սա հորինված է։ Դե գասեն դա Աֆրիկա է, Քենիա է։ Չէ, սա հորինված է, որ չաշխատի։ Հա՞։ Այդ լրի հորինված է, որ չաշխատի։ Ուշադիր լսեք քաղ տեխնոլոգիաներ, ፓստորեն ամեն ինչը հորինված է, բայց չէ, բայց մյուս կողմից էլ ամերիկան դրանով է քանդում, չէ, երկրները։ Այդ էս ազգակործանի ոնց վերեցին մեր գլխին։ Ես չգիտեմ, ամերիկան վերեց է։ Ես չգիտեմ, ամերիկան վերեց է, Ռուսաստանը վերեց, թե ով վերեց, դա 70 տարի հետո մեր թորները կիմանան։
Հա, այդ մեր օրակարգը չի, հիմա մեր օրակարգը նույնն է, այս բանը պետք է հեռանա։ Ու վերջում պետք է բոլորը պետք է, այսպես ասեմ, 50,000, 100,000, 50,000 մարդ։ Չկա, այտենց բան, դա սախ սուտ է, ու էլի եմ ասում, դա այն քաղ սուտ քաղ տեխնոլոգիաների նույն։ Ասում եմ, մեկը որ իշխանապողությունը արել, որ դա էական չի, իշխան ժողովուրդ կլինի։ Իշխանապողություն չեն կարել, ընտրություններով հաղթել ենք։ Հա։ Հա, էական չի, ժողովրդի քանակը էական չի։ Ես հաստատ գիտեմ, որ դա ոչ մի էական թող չասեն 200,000 կլինի, թե լավ, 200,000 է լինում ձեր ասած ճեղքը չկա, չէ, ինչ պետք է անենք, արյուն դիտապը։ Այն մնացած քայլերը, որ մենք չենք ուզում խոսել կամ չենք կարող խոսել, այսօր այդ շարժումը ճիշտ ուղությամբ է գնում այդ քայլերի։ Տեսնում եք դա, կհաջողի, որ ասում եք շարժ։ Ես կհաջողի չեմ ուզում ասել, ես էլ եմ ասում, շարժումը հաջողված է արդեն։ Եվ հեռացնելու են։ Հեռանալու են։ Ես չեմ կարող հիմա կանխատեսել կոնկրետ օրը, երբ է հեռանալու, ինչքան շուտ ենքան լավ, քանի որ ոչ մի ստրուկտուրա Հայաստանի քեսը հանձնի, հետո հեռանա։ Բարձունքներն էլ հետո, ամեն ինչն էլ հետո։ Հեռանալ բոլորս են, մի օր հեռանում։ Հազելա ջան, այս հարցը մի քիչ շատ երկար կարանք խոսանք, բայց ձեր ժամանակը սուա, մի երկու մի բան էլ ասեմ, մեր այդ տարաձայնությունների հանդեպ մի հետաքրքիր դրվակ պատմեմ, հետո կասեմ ինչի համար։ Ուրեմն երբ որ փորձեց Կենիայում, քանի որ կար տրայբալիզմ, ասենք արաբ մոյը հերացվել էր, բայց այդ GSU-ը կոչվում General Service Unit, թիկնապաների թիկնազորը մնացել էր նույն տրայբից, էլի։ Ու փորձել էին կատարել հեղաշրջում, դա մի ուրիշ ոնց կախվեց, մի ուրիշ բան։ Ես ես որ բոլորը պիտի մասնակցեն, ես դրա համար եմ ուզում ասեմ, ու մենք ունենք տարբեր տեսակետներ, ու ես դրան ուրախ եմ, էլի, որ մեր տեսակետն է, ես հիմա կհասկանաք ինչ եմ պատմում։ Ուրեմն զանգ եկավ, որ ես դուրսն էի, որ մեր թիկնապաներին հետ են կանչել, տիկինը զանգեց, ասեց, որ մեր թիկնապաներին հետ են կանչել։ Իսկ Աֆրիկայում, եթե թիկնապաներից հանում են, մի քանի րոպեվ ամեջ մի հատ շոր ամբող գալու է սպանի։ Չգիտեմ Հայաստանում ոնց է, բայց այնտեղ եթե պաշտոնյա մարդուց թիկնապան պետությունը ես ուղղակի մեռնել։ Հա, ուրեմն մենակ զորքը, զորքը չէ, այդ խումբը QR-ն շատ հեռու է, չի հասնելու, մենակ հասել եմ տուն, այսինքն տան մեջ ենք մի հատ տարիքով այգի գործ, մի հատ Թոմաս Աունով տղա, ես, կինս եւ Զոնքաջա, հա, սենց ասենք։ Հիմա այդ Թոմասն էլ ոնց էր հայտնվել, կար կային պետությունից տված ծառաներ կան, ծառաչ ասեմ, էլի սպասուհիներ ասեմ, դրա տեղը կին էր առաջ, Աունը Նյամբուրա, Կենիայում շատ հայտնի երկ այդ մաշրում խումբը, ասում են Նյամբուրա նակում պենդակամ անյամա չոմա, Նյամբուրա քեզ սիրում եմ, որպես խորով, ինչպես խորոված։ Հիմա մի անգամ այդ մաշրում խումբն ա, մի խորոված էլ են, չէ, հիմա էլ են անում խորոված։ Հա, շատ են սիրում։ Չէ, մարդ չէ, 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 չկա դա։ Չէ, կանիվալիզմը երկար ժամանակ ընդդեմ։ Չէ, հա, մի խոսքով մի անգամ այդպես ռեպլիկա թողեց, մի հյուրի փերեր էց սպասուհին, էլի, մի անգամ այդպես ռեպլիկա թողեցի Նյամբուրա նակուպենդա, մյուս օր եկա, տիկինս փոխել էր Նյամբուրա այդտեղը, ոնց է հայերեն ասում, համասերամոլ Թոմաս Աունով տղա, ու տղան ինչ չէր սիրում, այսինքն Զոնքաջի մոտ կար լավ խնձորներ ու passion fruit, հյութ, ինքը միշտ ինձ փչացածներ տալիս, որ ասում է հյութ չեմ ուզում, խնձորն է չեր տալիս, էլի եթե ու որ չի դե ինչ ու չի գնալու բողոքի ասա, այ մարդես մարդից, հետո ինքը ինձ ասաց, որ փչացնում է ինադուսը, մի խոսքով եկել եմ տուն, ժամանակ չկա, հավաքվեք գնանք, դուրը խփում են դարպասները, այդ գալիս է այգեպանը, ասում է մեր թիկնապաները հետ են եկել, տիկնապաների մեծ այդ առաջին տիկնոջ Կանյա էր անունը, ունենք տունը մի քանի գնդացիր, զենքեր, մենակ եմ, ընտանիքին բունկեր եմ ուղարկում։ Էդ էդ հայտի պատմությունն է, որ զենք հարցակվել են զենքով ձեր տանը,
Հա, եղել է, չէ, էսի, հա, պատմություններից մեկն է։ Հիմա թիկնապաները հետ են եկել, պետք է որոշում կայացնել։ Մի գուցե եկել են սպանելու, մի գուցե եկել են, իսկ ասում են, մենք կոմանդորի ասածին չենք ենթարկում, մենք այդ շոյերը կցել ենք, գալիս ենք հետ ձեզ պաշտպանելու։ Մի քանի րոպեի մեջ որոշում կայացվեր, այդ օրը ինձ տիկին ասեց, որ առաջին սպիտակ մազը տեսավ իմ վրա, իսկ հետո ես որոշում եմ կամ թողում ես ներս պարապած, քո պարապծրած, ֆեբրուարի պարապծրած զորք ամեն ինչով, մտնում են ինչ սիրում ես, սպանում են, կամ իսկականից քո կողմից են, որը որ կոգնի։ Ուրեմն տան մեջ ես եմ, ասացի Թոմասն, գնդացիրները դնում եմ, չգիտեմ էլ ոնց պիտի պաշտպանվեմ, գալիս է Թոմասը, իմ մականը Ջեյմս էին ասում, դե Ջեյմս, ես քո կողքին եմ, ասում եմ Թոմաս, ինչ ես խոսում, գնաս տեղից, ասում եմ չէ, ես քո կողքին եմ, ասում եմ չէ, գնաս տեղից, դու մենակով լինեմ, համ սենց համ քո համար եմ կռվել, համ մի հատ էլ իմ համար եմ կռվել, չի ասաց, ուրեմն ես առանց զենք կմեռնեմ։ Դա մի հատ անկյուն, որ ավելի քիչ խոցել էր, գնդացիր տվեցի, կրակել գիտես, ցույց տվեցի, այդ կանեին, ասացի, լրիվ համբի կամերայի դեմ, լրիվ, նույնիսկ անդրավարտիկ չլինի ու մենակդ ներս կգաս։ Մենակ ներս եկավ, խոսացի, բոլորն են քո մտքին, այո, բոլորը, ուզում եմ, արդեն այն հետևից մի հատ միկրոավտոբուս էլ է գալի, դա շատ զինված խումբն է, էլի, որ ասենք գրանատամյոտով, այդ իմաստ չուներ գնդացիրները, թող բոլորը հանվեն ներս կան, բոլորը հանվեց, եկե կանգնել են, որ մյուսների հետ չխոսացի, տեսա, նայեցի աչքերների մեջ, տեսա, որ իսկականից մեր կողմից դուրը բացեցի, ներս եկան, չէ, չէ, ուրիշ բանի համար եմ պատմում, մեր հակա բանը էլ է, որ իրար հետ համաձայն չենք, որ ես ասում եմ, թե բոլորը մասնակցեն, ժողովուրդը ասում են, կա մեդիա հարթակ Վարդան Ղուկասյան, որ ասում են նա, չգիտեմ, տղամարդ չի, ինչ չի, ես երբ որ… Ինչ ավոր տղամարդ չի։ Չէ, ասում են, տարբեր, ասում են, համասեռամ, օլա, չգիտեմ, ինչ է, ինձ, Կենիայում, որ բոլորը լքել էին… Այդ դրամար էին պատմում, ես պատմությունը… Որ բոլորը ինձ լքել էին, իմ կողքը մի հատ տղա է կանգնել, որ եղել է այդպես բան։ Ես Սրբազանին եմ ասել, որ չի կարելի անտեսել… Երկրում այդպես սեռական կողմնորոշման հարցերը առանձնապես չեն առաջանում։ Չէ, ես ոչ թե սեռական կողմնորոշման, որ տեղերում էլ կան տղամարդիկ, որ կոնկրետ այդ կողմնորոշումները, չէ, ես Սրբազանին եմ, սրիկատականք եւ դավաճաններ, կա հակառակը, կասա, կա… Անժելա ջան, դրա համար չեմ ասում, ես դրա համար եմ ասում, Սրբազանին եմ ասել, որ Սրբազանը ինքը բաց է բոլորի հետ, ինքը բոլորին ընդունում է, այո, նրա կարծիքը, նրա կարծիքը դա է, չի ասել, միայն մնում է, որ դիմացի մարդիկ իրենց սրիկա տականքի պես չպահեն, խոսքը սրա մասին է, չէ, դու կասկածում ես, որ ինչքան ազնիվ ու պարկեշտ ու բաց է Սրբազանը բոլորի հետ, բայց եթե ինչ-որ մարդիկ… Նրանից նույն պատասխանն եմ լսել, որը որ դուք եք ասում, հիմա կա մեդիա հարթակ, որը որ քաղաքապետի ընտրության ժամանակ եղանակա փոխել, պետք չի արհամարել, երկիր են կարծում, բոլորը… Ոչ մեկի Սրբազանը չի արհամարել, բայց եթե մարդը մի օր բացահայտվում է, որ տականք ու գործակալը, ինչ պիտի անի Սրբազանը… Ես չգիտեմ կատակի չի… Ես չգիտեմ ու մասին եք խոսում, ինչ եք ուզում խոսում, հիմա մարդկա չի աջակցում, մարդկա կեսից աջակցում է, կեսից հայոյի մեր, մարդկա սկզբից է, հիմա մարդիկ տարբեր են, հիմա Սրբազանը բաց է, մնացածը արդեն, այսպես ասած… Այո, Սրբազանից նույն պատասխանն եմ լսել… Ոչ թե այդպեսին է, մեկ ամիս ու կես դա ցույց տալիս պայքարը, այդպես չի Սրբազանը։ Տեսեք, ինքը հանդուրժողաբար մարդիկ այնտեղ չգիտեմ ինչեր են ասում, ոնց է, բան ինքը հանգիստ իր բան ճիշտ ճանապարհով գնում է։ Այնպես որ ձեր խոսքը ավելի լավ կլինի ուղված լինի մյուսներին, ազնիվ եղեք։ Ազնիվ եղեք, այո։ Մի վախեցեք, դա ամենակարևորն է, ուժը ժողովրդինն է, ամեն ձեր հանդուրժողականությունը նրանց ուժը տալու, ամեն հանդուրժողականությունը լոքեք ու ձեր սրիկայությունները այնպես եք անելու, բոլորը հիմար են, ոչ մեկ չի հասկանում ձեր խաղերը, ձեր սրիկայությունները, ձեր չգիտեմ ինչերը, այս ազգակործանի հետ ունեցած կամ չի բացան, վստահ եմ, ոմանք նաև ունեն նույն տերերը, ոնց որ այս ազգակործանը, այնպես որ այս առումով գնդակը դա էլ է Սրբազանը, այնքան շատ
պարկես շարժում։ Ու այս շարժումը արդեն հաղթած է։ Ես այդ կհաղթենք, բան դրա կողմնակի չեմ, այս շարժումը արդեն հաղթած է։ Շնորհակալություն, գուցե ամենին մենք զրուցենք այսօր ուղղակի մեր նախորդյուր այսպես անել, սպասում եմ, հյուրը թե չի ես իրող կարող։ Զրույցը վաղը հիշեցնեմ, որ վաղը գնում է Վանաձոր, մյուս օրը այսօր ժամը 7-ին սրբազան ասել են, 7-ին է, չէ՞, ասել սրբազան 7-ին ասել է շատ կարևոր բան կա, Անցուկանայի այդտեղ է հրավիրել, ժամը 7-ին բոլորին հրավիրել է, վստահ եմ շատ կարևոր բան է լինելու, եւ վաղը չէ, մյուս օրը սպասում եմ 6 հանրավակ, 6-ից 5-ը կաներ, վերենք եք ձեր տեղը, ձեզ հանգիստ պահեք, ինչպես ասաց Արթուր Սարգսյանը, նույն ինքը, որ Արտակ Սարգսյան, որ Քենիայում հայտնի է, Արթուր եղբայրներ կամ Արթուր Մարկարյան, որ գեներալ լեյտենանտ է եւ շատ արկածներով, պատմություններով եւ այլն, դա ժամանակ է դրա մասին մենք դեռ շատ կխոսենք, կարծում եմ։